սեպտեմբեր ամսին մեզ մոտ օդի որակը գերազանց կամ լավ միջակայքում է գտնվել։ Եվ դա շարունակում է Ավինյանը։ Անառարկելի փաստ է։ Այդ դեպքում ինչպես հասկանալ Երևանում փոշու ամպերի կամ մառախուղի առաջացումը։ Քաղաքային իշխանությունը սա չի մեկնաբանում։ Հղում է անում Երևանի տարբեր հատվածներում տեղադրված 166 չափից սարքերին, որ ի դեպ ունեն այս տեսքը։ Որ մայրաքաղաքի խելքից դուրս շինարարությունը թողնում է հետևանք օդի որակի վրա, քաղաքի կառավարիչները լավ գիտեն, ասում են քայլեր են ձեռնարկելու կարգազանցներին կարգի հրավիրելու համար, այս անգամ վստահեցնում են վճռական են տրամադրված։ Պատժվելու են այն պահին, երբ որ գան շինթույլտվության երկարաձգման, իսկ գրեթե բոլորը այդ փուլին գալիս եւ հասնում են։ Քաղաքապետի ենթադրությամբ մինչև այժմ կառուցապատողները օդը աղտոտելու համար տույժ-տուգանքներին նայել են մատների արանքով, դրանց փոքր չափերի պատճառով, ոչ թե մի քանի 10,000, այլ միլիոն դրամ։ Ավինյանը խոստանում է ոչ կարգապահ կառուցապատողների գրպանին դիպչել շեշտակի։ Շատերը մտածեցին, վայ դե ինչ մի տենց այդ 2 միլիոն, 3 միլիոն կամ 4 միլիոն դրամ ծախսը անեմ, այդ ցանցերը քաշեմ, փոշու հետ կապված խնդիրները լուծեմ, հենա կվճարեմ այդ 70,000 դրամ։ Հարգելիներս, ես ձեզ վստահեցնում եմ, դուք հարյուրավոր, միլիոնավոր դրամներ եք վճարելու անպատասխանատու վերաբերմունքի համար։ Ավինյանը ասում է, որ կառուցապատման եւ շինարարության համար սահմանված պարտավորությունները չկատարելու պատասխանատվության նոր մեխանիզմները փաթեթով ավականու սեղանին են դրվելու դեկտեմբերին։ Եվ այն турքերը, որոնք որ դուք ստիպված կլինեք վճարել, չպահպանելով Երևանի ավականու կայացրած որոշումները, վստահորեն շատ եւ շատ ֆինանսական բարդություններ կարող են առաջացնել։ Այս տեսարանի համար քաղաքապետը շնորհակալություն է հայտնում գործընկերներին, գոհ է, որ այսպես ասած փնթի վիճակը վերացրել են ու տարածքը բարեկարգել։ Սևակ Վարդումյան, Էպիկենտրոն։